Մայիսի 7-ին ոստիկանությունները Բունու բաժնում բնակարանային գողության դեպքեր արձանագրվել։ Աթոյան փողոցի տներից մեկից հեռախոսեր հափշտակվել։ Բնակարանատերը կարճ ժամանակով բացակայել էր տնից դուռը բաց թողնելով, այդ ընթացքում ինչ-որ մեկը մտել ու գողացել էր խոհանոցում դրված բջջայինը։ Դեպքի արդիվ տարածքային նախաքննական մարմնունքրյական գործ հարուցվեց, որի շրջանակներում Երևանու ոստիկանները ձեռնարկեցին ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Օրեր տևած հետևողական աշխատանքի շնորհիվ բնակարանային գողությունը բացահայտվեց։ Այն կատարելու կասկածանքով բաժին բերման ենթարկվեց Երևանի բնակիչ 40-ամյա Միկին, որը նախկինում մի քանի անգամ դատապարտվել է։ Նա ներկայացվել է դեպքի նախաքննությունը վարող քնչական բաժինու ձերբակալվել։ Գողոնը հայտնաբերելու միջոցառումները շարունակվում են, կատարվում է նախաքննություն։